Ամեն դեպքում քաղաքացիական դատավարության օրենսգրքի 173-րդ հոդվածի իմաստով միջնախնական դատական նիստի ավարտը օրենսդրի մոտեցումը այստեղ մի փոքր այլ է, բայց ես կարծում եմ տեղավորվում է մեր այս հարցությունը, որ հայց հարուցվել է ոչ այն անձի դեմ, ով պետք է պատասխանի այդ հարցով։ Այստեղ ամենևին այդպես չի ուղիղ, որ ոչ այն անձի դեմ։ Ուղղակի դատարանը, ինչպես նախորդ դատական նիստում գտավ, հայցորի պատասխանողն ամբողջականությամբ չի որոշված։ Ես ձեզ առաջարկում եմ, քանի որ դատարանը կարող է նման առաջարկանել, պատասխանողն էլ նկատի ունենալով, որ հայցը այդ մասով վեր ոչ նյութական վնասի մասով վերաբերում է բավարարման դեպքում Հայաստանի Հանրապետության մոտ ֆինանսական պարտավորություններ կառաջանան, առաջարկում են ֆինանսների նախարարությանը ներգրավել սնդորձով։ Ինչ կարծիք ունեք։ Ինձ կարծեմ դատարանի համար, ինքը իսկ մնացած բոլորի համար սա արդեն բարձր է։ Ֆինանսների նախարարությունը քաղաքացիական դատավարության քաղաքացիական նամակի սուբյեկտ չի։ Քաղաքացիական իրավական բնույթ։ Քաղաքացիական իրավունքի սուբյեկտներ են ֆիզիկական անձինք, իրավաբանական անձինք, Հայաստանի Հանրապետությունը և համայնքները։ Ով հանդես կգա համայնքի անունից օրինակ դատարանում, հայցվորը չի որոշում, երբ համայնքի դեմ հայց է ներկայացնում։ Օրինակ դուք տեսել եք հայց ընդդեմ ասենք Երևան համայնքի իդեմս, օրինակ, չի դեմ ես ինչ վարչության կամ ես ինչ ոչ, որովհետև համայնքը մեկ է, հարգելի ասում, համայնքը մեկ է։ Հայաստանի Հանրապետությունը քանի՞ հատակ։ Հայաստանի Հանրապետությունը մեկն է, բայց հանդես է գալիս պետական մարմինների միջոցով։ Այո, այո, դրա համար Հայաստանի Հանրապետության դեմ 4 սուբյեկտ կա քաղաքացիական իրավունքների։ Իմ հայցը կրում է քաղաքացիական իրավական բնույթ, բացառապես քաղաքացիական իրավունք։ 4 սուբյեկտներն են՝ ֆիզիկական անձինք, իրավաբանական անձինք, համայնքները և Հայաստանի Հանրապետությունը։ Հարգելի սպիրոպե, այդ հարցերը պարզ են դատարանում։ Համաձայն չէ, անցնենք առաջ։ Հարցրել եք, ես կարող եմ իմ ֆորմատով պատասխանել։ Դուք հայտնեցիք, որ ոչ, դեմ եք։ Միրոպ, ես ասում եմ, ինչ եմ հայտնում։ Ուրեմն, ձեր հարցը կրում է ակնհայտ, անօրինական, հակաիրավական հարգելի կողմ չեք դատարանի դիրքորոշմանը։ Ուրեմն ես ասում եմ, թողեք ես ասեմ, ես կողմ եմ։ Չէ, պատասխանեք, կողմ եք թե դեմ, դուք հայտնեցիք, որ դեմ եք։ Լսեք, արգի դատարան։ Պարզաբանումներ տալու անհրաժեշտություն չկա, մենք պետք է ասենք առաջ։ Դուք ինձ հարցեք, թե թողեք ես իմացած ձևով ձեր հարցը։ Չէ, իմացած ձև դատական նիստի կարգը որոշում է դատարանը։ Դուք դեմ եք դատարանի առաջարկությանը։ Ես ասում եմ։ Ուրեմն ասենք առաջ։ Եթե դատարանը ինքդ գտնում է, որ ինքը պիտի որոշի Հայաստանի Հանրապետության անունից, պիտի գա ստեղ պատասխան։ Դատարանը չի կարող։ Ուրեմն դատարանը ինքը, եթե դատարանը չի կարող որոշի, համապատասխանաբար դատարանը չի կարող նաև ինձ ասի, որ ես չպատասխանեմ որոշը։ Հայաստանի Հանրապետությունը, եթե պիտի որոշի իր անունիցով գա, այստեղ պատասխան։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը թող որոշի իդեմս այն մարմնի, ով այդ որոշումը կայացնելու իրավունք ունի։ Ես ունեցել եմ հայցեր, այդ թոնձը զնորը վկայակոչեցի գորգործով, Հայաստանի Հանրապետությունն է եղել պատասխանող այդ հայցերով, և յուրաքանչյուր դեպքում Հայաստանի Հանրապետության անունից որևիցե մի պետական մարմին եկել է դատարան, կամ իր ներկայացուցիչն է ուղարկել։ Բայց երբեք ես չեմ որոշում Հայաստանի փոխարեն, թե իր անունից ով կգա այստեղ։ Ուրեմն, եթե այդպիսի բան արվում է, դա անդրադիտություն է արվում Հայաստանի Հանրապետություն, նույնն այն, որ ես ասեմ, հայց ընդեմ ես իր ՍՊ-ի, իդեմ ես տնօրենի ես ինչանի։ Դուք պատկերացնում եք, որ այդ բերը հասցրել ես։ Հարգելի դուք եք բերել, երբ որ Հայաստանի Հանրապետությունը համեմատում եք ՍՊ-ի հետ։ Ուրեմն ոչ թե ՍՊ-ի հետ եմ համեմատում, ես քաղաքացիական իրավունքի սուբյեկտների հետ եմ համեմատում, որ ոչ մեկը չպետք է որոշեց սուբյեկտանից ով կգա դատարան։ Հիմա մենք չենք պարզաբանում իրավական նորմերի բովանդակությունը և անցնում ենք առաջ։ Խնդրեմ, ներկայացրեք հայցի հիմքը և առարկան։ Հարգելի ալում։ Կամ քիչ իրավական դաշտում։ Խնդրեմ։ Հայցի առարկան է։
Առաջինը, հաստատել, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Բովայի Փաշինյանի կողմից արված հետևյալ հայտարարությունը, ամբողջ հայտարարությունը հրապարակել այդ հայտարարությունը ամբողջությամբ է արտահայտում, թե ողջակի արտահայտումներ հաստատել այսօր Ռոբերտ Սեփրանի Քոչարյանի Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 66-րդ հոդվածով եւ մարդկանցների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի 2-րդ կետով երաշխավորված արդար դատական իրավունքը։ Հայաստանի Հանրապետությունից հոգուտ հայցվոր Ռոբերտ Սեփրանի Քոչարյանի բնականձը 2 միլիոն դրամ որպես արդար դատական իրավունքի խախտման արդյունքում պատճառված ոչ նյութական մասի հատուցման գումար։ Հաջորդը պարտավորեցնել պատասխանող Նիկոլ Վովայի Փաշինյանի հրապարակայնորեն հետքեր 01/2021 թվականին։ Իդեպ դուք արտահայտել մասն եք ասում, այս առաջին մասը իմ պատասխանը ոչ նյութական վնասի։ Չէ, արտահայտելու մասին չէ, երկրորդ մասը։ Հասկանալի։ Անօրինական կանխարգացի խախտում։ Հասկանալի։ Երորդը, պարտավորեցնել պատասխանող Նիկոլ Վովայի Փաշինյանի հրապարակայնորեն հերքեր 01/03/2021 թվականին Հայաստանի Հանրապետության հրապարակում հայցորի վերաբերյալ հնչեցված վերի մեջբերված արտահայտությունները, ասենք այդ արտահայտությունները, որի հայցատումի եզրափակիչ մասում կան, այդ հայտարարությունների մասին է խոսքը։ Հերքումը տարածել է Հայաստանի կառավարության պաշտոնական YouTube ալիքով, Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնական կայքով, պատասխանում Նիկոլ Փաշինյանի Facebook-յան մեջ միջոցով, հանրային հեռուստաընկերության լուրերի YouTube ալիքով, Առաջին TV-ի YouTube ալիքով, Ազատություն TV-ի YouTube ալիքով, 168 AM-ի YouTube ալիքով, Փաստինֆո TV-ի YouTube ալիքով, Armenia Sputnik AM, Armtimes.com, Armtimes.com News AM, 168 AM էլեկտրոնային հրատապական միջոցներով։ Երկրորդը, պարտավորեցնել Նիկոլ Փաշինյանին ներողություն, պատասխանում Նիկոլ Փաշինյանից հոգուտ հայցվող Ռոբերտ Սեփրանի Քոչարյանը բնականձը 2 միլիոն դրամ որպես զրպարտության հայցվողի պատճառված ոչ նյութական վնասի հատուցում։ Սա այցի առարկան էր։ Այցի ինքը կարող է դերալ, այցի փաստական հիմքերի մասին եմ ասելու։ Հայցվորը, պարոն Ռոբերտ Սեփրանի Քոչարյանը, ինչպես ձեզ հայտնի է բոլորին, 98-ից 2008 թվականներին հանդիսացել է Հայաստանի Հանրության նախագահը։ 21 թվականի մարտի 1-ի դրությամբ Երևան քաղաքի առաջին Ազատի ինքնավարության դատարանը քննվում էր թիվ 7253/01/19 քրեական գործը, որով հայցվորը մեղադրվում էր ԻԹՎ սայլի քրեական օրենսգրքի 301 հոդվածի առաջին մասով սահմանադրական կարգը տապալելը։ Ես վերել եմ 301 հոդվածի առաջին մասով մեղադրանքի ձևակերպումը, որը հանգում է նրա, որ մարտի 1-ի գործողությունների արդյունքում տապալվել է սահմանադրական կարգը։ Մարտի 1-ի իշխանության կողմից ձեռնարկված գործողությունների արդյունքում ըստ մեղադրանքի տապալվել էր սահմանադրական կարգը։ Այդ օրվադրությամբ այդ մեղադրանքը գոյություն ուներ։ Պատասխանողը իր 01/03/2021 թվականի դրությամբ ներողություն, պատասխանողը ով 01/03/2021 թվականի դրությամբ աշխատում է որպես վարչապետ, 2021 թվականի մարտի 1-ին մոտ 17,000 մարդկանց մասնակցությամբ Երևանի Հանրապետության հրապարակում ելույթ է ունեցել, որի ժամանակ ԻԹՎ Սարյանի հայտարարել է մեջբերում։ 2008 թվականի մարտի 1-ը ԱՀ ժողովրդի իշխանության համար մղվող այդ պայքարի մի կարևոր հանգրվան էր։ 2008 թվականի մարտի 1-ին Հայաստանի այդ ժամանակվա կառավարողները բանակը հանեցին ժողովրդի դեմ, Հայաստանի քաղաքացիներին գնդակահարելու որոշում կայացրեցին։ Շատ կարևոր է արձանագրել, որ այս գործով, մարտի 1-ի գործով,
կան մեղադրվող անձինք, որոնք այսօր կանգնած են դատարանի առաջ։ Ու պիտի այո արձանագրեմ, որ մարտի 1-ի գործը ստերության ինքնահատման բացահայտված է։ Շատերը հարց են տալիս, թե ինչպես կարելի է բացահայտված համարել մարտի 1-ի գործը, երբ սպանությունները բացահայտված չեն։ Իմ կարծիքն ու անձնական գնահատականն այն է, որ ճիշտ է, կրակողները բացահայտված չէ, բայց սպանությունները, այն ֆոնը, որում դա տեղի ունեցել, բացահայտված է։ Եվ դա կարծում եմ հանրությանը ակնհայտ կերևա գործի դատաքննության ընթացքում։ Իսկ այդ ընթացքում դատաքննությունը գնում ինքնասենց բանը հետ խոսում։ Այս հանգամանքները պատշաճ իրավական գործընթացի շրջանակում պետք է ուսումնասիրվեն և գնահատվեն դատարանի կողմից։ Այս համոզմունքն է պատճառը, որ բոլոր հնարավոր և անհնար միջոցները մարտի 1-ի գործով մեղադրվող անձանց պաշտպանական թիմի կողմից գործադրվում են, որ դատավարությունը անընդհատ ձգձգվի, ունենալով միայն ու միայն այդ նպատակ, որպեսզի գործի ապացույցները չհետազոտվեն, այսինքն չբացահայտվի, հրապարակային չդառնա բազմաթիվ ներկություններ և ճշմարտություններ։ Այս արդյունքում նաև ասեմ, որ խոսողը մարտի 1-ի գործով դատապարտվել է որպես սանգվածային հանգարկությունների կազմակերպիչ, չէ՞ դատավճիռը ուտելու մեջ, ինչ է իմայր ուժի մեջ։ Նրանք ակնհայտորեն ժամանակ են ձգում։ Ինչի համար են ձգում այդ ժամանակը, որովհետև ոմանք հույս ունեն, ինչպես նախկինում բռնակ զավթել են ժողովրդին պատկանող իշխանությունը, հիմա էլ հույս ունեն, որ այդ բռնակ զավթմանը կհասնեն, բայց մեր ասելիքը կրկին ու կրկին շարունակում է մնալ նույնը, իսկ մարտի 1-ի գործի բացահայտված ճշմարտության առանցքային դրույթը է, որ 2008 թվականին իշխանությունների բանակը այո հանել են սեփական ժողովրդի դեմ, բանակը օգտագործել են սեփական ժողովրդի կամ այդ արտահայտությունը թույլ չտալու համար։ Եվ այս համատեքստում է, որ տեղի են ունեցել սպանությունները։ Ինչպես բազմիցս ասել եմ, սպանությունների հեղինակները կոնկրետ անձնաներով մարդկանց չեն թիրախավորել, այլ թիրախավորել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որ նա չունենա մտքով անգամ չանցնի իշխանություն ունենալ Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ սպանություններ կատարողները մինչև օրս բացահայտված չեն, նաև այն պատճառով, որ հենց մարտի 1-ի իրադարձություններից անմիջապես հետո քնչական մարմինները դեպքի վայրից հավաքել են կրակված պարտուճները։ Եվ դրանք փոխարինել են այլ տեղերում կողմից կրակված պարտուճները։ Այսինքն այն ժամանակ գործող իշխանությունը ինքը հոգետարել ոստիկանությունների և այլ ապօրինի գործողությունների պոտենցիալ ապացույցները անհետանան ոչնչանան։ Ինչու՞։ Այս հարցերի պատասխանները թերևս կստանանք մարտի 1-ի գործող դատաքննության փուլում։ Այս պատճառով է, որ ամեն ինչ արված է այդ փուլը ձգձգելու համար։ Այս ամենը ասում եմ ոչ միայն նորմալ խորհուրդի ընդգծելու համար, բայց ուզում եմ ասել, որ այդ նույն մարդիկ, բացարձակապես նույն մարդիկ, այսօր են փորձել անում բանակը հանել ժողովրդի և ժողովրդի կողմից ընտրված օրինական իշխանության և կառավարության դեմ։ Եվ զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարությունը այդեր պարզապես չի կարող գնահատվել։ Ուզում եմ ասել, առանց ՍԹՎ տանկերի գլխավոր շտաբի հայտարարությունը այդ թվում 2008 թվականի իշխող շրջանակների կողմից զինվորականների վրա ազդեցություն գործադրելու արդյունք է։ Սա ուզում եմ ասել, առանց ՍԹՎ տանկերի, սա ոչ թե կռահում է այլ կոնկրետ հիմնավորված հանգամանք, մեջբերումը ավարտեցի։ Ուրեմն այնուհետ բերել եմ այն ինտերնետային հղումները, որով կարելի է անցնել համապատասխան էջեր, որտեղ որ տեղադրված է եղել այս հայտարարությունը։ Եվ նաև նշել եմ, թե յուրաքանչյուր այդ էջի վրա, յուրաքանչյուր էջի դեպքում քանի դիտում է եղել համենայն դեպս հայցադիմումը պատրաստելու պատրաստությամբ։ Չեմ բացառում, որ ընթացքում էլի դիտումներ են եղել։ Համենայն դեպս այն պահին, երբ հայցադիմումը պատրաստվում էր դատարան ներկայացնելու,
Aha, այս առաջին հղումը, որ ներկայացրել եմ, տեսանյութը դիտել է 833,000 անձ. Երկրորդը 234 դիտում է եղել, երրորդի դեպքում 4228 դիտում, հինգերորդի դեպքում 1325 դիտում, այն մյուսի դեպքում 137,632 դիտում, մյուսի դեպքում 99 դիտում, այն մյուսի դեպքում 482 դիտում, այնուհետև 1227 դիտում, 694 դիտում, 886 դիտում և 26 դիտում. Այսինքն սա բերել եմ ցույց տալու համար, որ այս սատարված տեղեկատվությունը բավականին մեծ քանակով դիտումներ է ունեցել, ինչը ես կարծում եմ դատարանին կարևոր է լինելու բարոյական վնասի չափը որոշելու համար։ Ուրեմն, հայցվորը նախ պնդել է, որ պատասխանող Նիկոլ Պաշինյանը զրպարտել է իրեն։ Ուրեմն, բանակը հանեցին ժողովրդի դեմ, Հայաստանի քաղաքացիների գնդակահարելու որոշում կայացրեցին, և նմանատիպ այլ արտահայտությունները այդ ամբողջ տեքստը, որ ես հրապարակեցին, ամբողջ տեքստը ինքը համատեքստ պետք է դիտել, որի շրջանակներում այն արտահայտությունները, որոնք որ պատասխանող էր իրեն թույլ է տվել, ակնհայտորեն զրպարտչական են Պարոն Քոչարյանի համար։ Մեջ բերել եմ այն հիմնավորումները, թե ինչու ենք մենք համարել, որ դրանք զրպարտություններ են։ Մեջ բերել եմ առանձին հատվածներ, որից երևում է նախ, որպեսի առաջին այստեղ նախապատմություն կա, ինչու եմ ես այդ ամբողջ ծավալով նաև մեջ բերել, որտեղ այստեղ նախապատմություն կա, առաջին անգամ, երբ Նիկոլ Պաշինյանը Պարոն Քոչարյանի վերաբերյալ զրպարտչական տեղեկություններ էր ստել, հետագա դատարանում ասեց ես Ռոբերտ Քոչարյանի նկատիչն եմ, այն որպեսի հիմա չկարողանա ասի, որ ինքը Ռոբերտ Քոչարյանի նկատիչն ունեցել, դրա համար բերեցինք ամբողջ տեքստը, այդ հատվածը մարդում ենք իրադարձությունին վերաբերող, և այստեղ անդրադարձել ենք առանձին արտահայտություններին, որը դատարանին խնդրել են դիտել ամբողջ կոնտեքստի մեջ։ Մասնավորապես, բանակը հանեցին ժողովրդի դեմ, Հայաստանի քաղաքացիներին գնդակահարելու որոշում կայացրեցին, այս համատեքստում է, որ տեղի են ունեցել սպանությունները, այդ հետաքրքիր է, թե ինչ նմա ոչ մի սպանություն բացահայտված չէ, համատեքստը ոնց է բացահայտված, NLN անձի կողմից, ով ինքն է դատապարտված հենց զանգվածային անկարգությունները կազմակերպելու համար այդ օրվա։ Այդ նույն մարդիկ, բացարձակապես նույն մարդիկ, այսօր են փորձել անում բանականը ժողովրդի և ժողովրդի կողմից ընտրված օրինական իշխանության և կառավարության դեմ։ Եվ այսպիսի հայտարարություններ։ Այդ երբ ասաց, ամբողջ տեքստը և այդ տեքստի մեջ նաև այս առանձնացված արտահայտությունները իրենք հանգեցնում են զրպարտչական, որից ելնելով մենք ընդդել ենք, որ պատասխանող Նիկոլ Պաշինյանի մեջբերված հայտարարությունից երևում է, որ նրա խոսքը վերաբերում է իթիվս այլոց հայցորին։ Ընդ որում այդ խոսքի միջոցով տարածվել են այնպիսի փաստակարգեր, որոնք առաջինը չեն համապատասխանում իրականությանը և երկրորդը արատավորում են հայցվորի պատիվն ու արենապատվությունը։ Դրանից հետո բերել ենք այս հատվածով հայցի իրավական հիմքերը, մասնավորապես ողջունելով քաղաքացիական օրենսդրության 1088-ի առաջին և երրորդ կետերի վրա, հետագայում այնուհետև նաև 1087-ի երրորդ կետի վրա, և դրա հիման վրա հետագայում արդեն ներկայացրել ենք ընդ պահանջը, որ արդեն հրապարակվեց։ Եվ հաջորդը, ինչ որ մենք պնդել ենք